Ինեկոբանկը քո կողքին։ Հենց այս կարգախոսի ներքո 2023 թվականին Ինեկոբանկը ներդրեց իր կորպորատիվ սոցիալական պատասխանատվության նախաձեռնությունը։ Մեկնարկը կրթության աջակցության ծրագրով էր տրվել։ Հետագայում առավել բազմազան ուղղություններ ընդգրկելու և երկարաժամկետ դառնալու տեսլականով։ Կրթության ֆինանսավորման միջոցով մենք ուզում ենք հասնել անհատ քաղաքացիների, անհատ շահառուների կրթության որակի բարձրացմանը, ուզում ենք հասնել որակյալ մասնագետների առկայությանը, որը կբերի Հայաստանի Հանրապետության տնտեսության և զարգացման տարբեր ոլորտներում էական մրցունակության աճին։ Ինեկոբանկը քո կողքին նախաձեռնության բյուջեն ավելի քան 1 միլիարդ դրամ է։ Այն ունի 5 բաղադրիչ՝ 150 ուսանողի կրթաթոշակի տրամադրում, 15 ուսանողի 1.5 տարվա վարձի փոխհատուցում, 20 ուսանողի արտերկրում կարճաժամկետ ծրագրի մասնակցելու հնարավորություն, 30 մասնագետի աշխարհի թոփ 50 բուհերում մագիստրոսական կրթության ֆինանսավորում։ Այս տարի կրթության ֆինանսավորում ստանալու են նաև բանկի աշխատակիցների երեխաները։ Ծրագրի նպատակը բուն կրթության ֆինանսավորումն է, որպեսզի յուրաքանչյուրն իր իսկ ընտրած մասնագիտության մեջ հմտանա և դառնա մրցունակ մասնագետ։ Միջոցառման ընթացքում տեղի ունեցավ նաև թիրախային բուհերի հետ համագործակցության հուշագրերի կնքման հանդիսավոր արարողությունը, վերահաստատելով գաղափարը՝ կրթության համար արված ներդրումը միշտ վերադառնում է անգնահատելի արժեքի տեսքով։ Սա երրորդ տարին է, որ Ֆրանսիական համալսարանը ծրագրին մասնակցում է։ Առաջին տարում 3 ուսանող է օգտվել ծրագրից, 2024-ին՝ 8։ Սա լավ արդյունք է, և մենք ուրախ ենք, որ հիմա ընդհանուր առմամբ 14 համալսարանի ուսանողներին այս հրաշալի հնարավորությունը կտրվի։ Իսկ ինչ վերաբերում է սոցիալական պատասխանատվությանը, Ինեկոբանկը գերազանց է կարողանում կատարել այդ աշխատանքը։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանում աստիճանաբար ակտիվանում են մեր այն գործընկերները, ում պատկերացումները և Հայաստանի տնտեսության զարգացման մասին, և իրենց ոլորտի զարգացման մասին, և իրենց կազմակերպությունների զարգացման մասին այնպիսի հեռանկարներ են ունենում, որոնք թույլ են տալիս երկարաժամկետ պլանավորում իրականացնել և դրա արդյունքում հայացքը ուղղել դեպի կրթություն։ 2023-24 թվականներին 1000-ից ավելի ուսանող մասնակցեցին բանկում կազմակերպվող մրցութային փուլերի։ 2 տարում 19 հաղթող է ընտրվել, 13-ը ստացել են կրթության ֆինանսավորում, 6-ը մեկնել են արտերկիր՝ Ֆրանսիա, Չեխիա, Նիդերլանդներ, և մասնակցել ֆինանսավորվող կարճաժամկետ ծրագրի։ Ծրագրի 12 մասնակից էլ աշխատանքի է անցել Ինեկոբանկում։ Ինեկոբանկը քո կողքին ծրագիրը բացառիկ հնարավորություն էր ինձ համար, քանի որ ես հնարավորություն ստացա պրակտիկա անցնելու Ֆրանսիայի Նիս քաղաքում և զարգացնելու ինչպես իմ մասնագիտական հմտությունները, այնպես էլ ձեռք բերելու նոր ծանոթություններ, ընկերներ, որոնց հետ ես կապի մեջ եմ առ այսօր։ Կրթության աջակցության ծրագրի վերաբերյալ ամբողջական տեղեկատվությունը հասանելի է լինելու Ինեկոբանկի սոցիալական էջերում և պաշտոնական կայքում։ Արդյունքները կամփոփվեն սեպտեմբեր-հոկտեմբերին։